منه که دغانه سریگا آمه این تفینانه Vai, Grêmio. Ei, mal. Você é sendo morto, Lesme! Já ajudei. E esse galo é MQC! Dernier maquis, demain sur TV5 Monde. TV5 Monde, partenaire officiel du festival de Namur. Ingan, Gatir Ingan, yesan hangi sistemden amar? Varak gnam gyur. Khantrum em. Mi khantrir marlem, kanem. Ես էլ եմ անհանգիստ Ինգայի համար։ Եթե նրան չի հաջողվել փախչել, նրան կվերացնեն։ Չեմ կարծում։ Վկաներին վերացնում են։ Կարգն է այդպես։ Նրան ձեռք չեն տա։ Բաց կթողնեն։ Ինչի՞։ Համր է բերու եմ, համր, ախոսել չի կարող, մատնել չի կարող։ Մինչև գիտակտություն ես կործնելը ճիչ լսեցի։ Ճիչ։ Հա, ճիչ, երբ կրակեցին վրաս, Ինգան ճիչաց։ Չես շփոթում, համոզված ես? Հա, համոզված եմ։ Գուցե քեզ թվացել է։ Չէ, չի թվացել, մինչև հիմա այդ ձայնը ականջիս մեջ է։ Բացվել է։ Այո, երբեմն այդպես լինում է, օրինակներ շատ կան, մարդը կարող է վախից կամ ստրեսից նորից խոսել։ Եթե արատը բնած ինչ է, ուրեմն հնարավոր է։ Ինգայի մոտ բնած ինչ է, նա 9 կամ 10 տարեկան հասակում է համրացել։ Ինչ է եղել։ Վախ է ապրել, ահավոր վախ։
Իսկ ինչից է եղել այդ ցնցումը? Չգիտեմ, մի քանի անգամ Լեռնիկին հարցրել եմ, խոսք էի քաշում, բայց հենց սկսում էի դրա մասին հարցնել, ուզվում էր, աչքերը լցվում էին և թեման փոխում էր։ Գիտեմ, ես էլ եմ հարցրել։ Մայր դու պիտի գտնես ինգ այն, եթե նրա հետ ինչ-որ բան կատարվի, ես չգիտեմ թե։ Աննա, վաղը հենց գյուղ հասնես, զանգահարերից։ Մի անհանգստացիր, Մարլեն, ինգան հիմա հանգիստ քնած է իր տաք ու կոնգողնում։ Չէ, չեմ կարծում, ինգային վտանգ ես բառնում։ Ներշնչիր քեզ։ Չէ, չեմ ներշնչում, Խաչը մոտը չէր։ Ինձ վերադարձրեց, երևի զգում էր, որ ինձ վտանգը սպառնում։ Խաչ։ Ինչ խաչ։ Մորս խաչնա, ես ինգային էին է վրել, ինչ-որ ուշ կա այդ խաչի մեջ, չգիտեմ, անընդհատ ինձ փրկելա, ինչ-որ վտանգավոր պահերից, մահից, ես ինգային էին է վրել, բայց նա այդ օրը ինձ վերադարձրեց, եթե խաչը մոտ է լիներ, ես հանգիստ կլինեի։ Սենտիմենտալ ես դարձել, Բերոյան, սենտիմենտալ։ Հնարավորա, որ թուս մահից հետո, հնարավորա։ Լավ, Մարլեն, ուշը, ես գնամ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, Տիկինաննա։ Բարի գիշեր։
Հիմա խիղճս ավելի հանգիստ է։ Այն ժամանակ մա հայրը այն անզարան տարապում էին Արմենի համար։ Ես տեսնում էի, բայց չէի կարող ասել, որ Արմենն արդեն ազատության մեջ է։ Խիղճս տանջում էր։ Իսկ հիմա հանգիստ եմ, արդեն բոլորը գիտե, որ Արմենը փախել է Գորխասումյանի ձեռքից։ Լավ է, լավ։ Հովիկը պիտի մեկներ Ռաստով, չմեկնեց։ Մամայիս, որ կրակեցին ու հիվանդանոց ընկավ, ես ու Նադյաներ մնացինք մենակ։ Ոչ մեր տանը տղամարդկա, ոչ Նադյայի։ Հովիկը մնաց, այդ ընդ միշտ է ժամանակավոր։ Տեսնես մինչև երբ։ Մինչև Արմենը վերադառնա, Արմենը փախած Վարոսյանի մոտ չի, թաքնվում ա մի տեղ երևի ընկերներից մեկի տանը։ Արմենը կգա իր մոր ու քրոջ կողքին կլինի, Արսենն էլ բանակից կգա Նադյայի կողքին կլինի։ Ես ժամանակավոր պետք եմ նրանց, բայց հետո ում եմ ես պետք, ում։ Չէ, ես ավելորդ եմ, ես էստեղ չեմ մնա։ Ես սիրում եմ ես կնոջը, սիրում եմ, այդ հեսեր ինչ կարանի մարդու հետ, ճիշտ ասել են բանաստեղծը, ով կաղ դերոսին, թե չլնեն կինն ու գինին, ես ձեր։ Որտեղից հայտնվեցիր, մտար իմ կյանք, մտար սրտիս մեջ, մխրճվեց իր ու դուրս չերս գալիս, ես ոնց ես խեղճացրել ինձ, ու ցավնենա, որ ես դրանց ոչ թե ջղայնանում եմ, այլ ինձ չգիտես ինչի լավ եմ զգում, եմ որ ասում են սեր, սիրել, ես էլի, երևի ես, սեր, ես դրա հերն եմ անեցել,